Լոռու մարզի մղարթամայքում մյուս համայնքների համեմատ խնդիրներն ավելի արագ են լուծում ստանում։ Դրա մասին են վկայում յուղի գազաֆիկացումը, գիշերային լուսավորության առկայությունը, մանկապարտեզի վերանորոգված շենքը եւ բարեկարգ ճանապարհները, սակայն խմելու ջրի սակավության հարցը դեռ իր լուծմանն է սպասում։ Տարածաշրջանը առանձնանում է ջրի սակավությամբ եւ մղարթամայքն էլ դրա վառ ապացույցն է։ Խնդրին գումարվում է նաեւ դարնապրած խողովակների հարցը, սակայն համայնքի ղեկավարը նշեց, որ գոհ կլինեն, եթե գոնե ջրի սակավության հարցը լուծվի։ Հին ցանցով դեռ որոշ ժամանակ մի կերպ կդիմանան։ Եկեղեցին վերանորոգելու երևի 4-5-ից կսկսենք վերանորոգել այդ հարցերը լուծվել։ Խմելու խնդիրն ա մնացել։ 15-20 տան համար մի աղբյուր կա, բայց ասենք այդ քանակը բավարար չի, որ նրանք հավաքենք, տարբեր տեղերին տարբեր հարավորությունները, որ հավաքենք, ասենք ջրհավաք, ջրավազան լուծվի, ու տները ջուր դնա, տներին ջուր չունենք։ Օգտագործողանում սակավաջրությունը։ Ես տարբեր ազգ գտնում եմ, որ էլ այդ պոմպակայանը շահագործենք, վերակառուցենք նորից դրանով լինի։ Ոնց նաև մենք հեռվում էլ ջուր չկա, որ է ծրագրի դիմենք, մի քիչ մենք ներդրում անենք կամ մեր աշխատուժն օգտագործենք որպես։ Մղարթում ոռոգում կատարվում է մեխանիկական եղանակով։ Դրանից հետևություն, որ համայնքում չկա ոռոգման ցանց, ջուրը առուներով հասցվում է համապատասխան հողակտորին, իսկ ճանապարհին ջրի կորուստներից խուսափել բնականաբար չի ստացվում։ Համայնքում ոռոգման ենթակայան մշակույթի տան շենքը, դպրոցի մարզադահլիճը, իսկ մանկապարտեզի շենքը չի շահագործում, չնայած որ վերանորոգված է։ Պատճառը նախադպրոցական տարիքի երեխաների քիչ քանակն է։ Համայնքում 150 տնտեսություն և 490 բնակիչ կա։ Անի Հարությունյան, Մոլորակ։